Ողջույն, եկեք ձեզ պատմեմ այս սողաշիթ, ուրեմն կոչվում է մազերի համար պաշտպանություն արևից, էքսպերտ շարքին է պատկանում, ձեռք եմ բերել Faberlic ֆիրմայից, արտիկուլն է 10401։ Հիմա մի փոքր ինֆորմացիա տամ իր մասին, որ հասկանաք ինչ համար այն կարող եք օգտագործել։ Նշեմ, որ ցողաշիթ մազերի համար պաշտպանություն արևից ապահովում է մազերի համալիր խնամք, հարթեցնում է դրանք, խոնավեցնում եւ սնուցում է, չեզոքացնում է ուրեմն ուլտրամանուշակագույն ճառագայթների ագրեսիվ ազդեցությունից, ինտենսիվորեն խոնավեցնում եւ փափկեցնում է մազերը, վերացնելով չորությունն ու փոխրունությունը։ Այսպիսի հեշտ տարբերակ։ Ահա։ Նշեմ, որ օգնում է ուրեմն պահպանել մազերի որակը ամռան ընթացքում, ապահովում է մազերի ինտենսիվ վերականգնումը, պաշտպանում է բնական եւ ներկված մազերի հյուսվածությունից, օգնելով պահպանել գունային հագեցվածությունը։ Տեսեք, ինչքան լավ է։ Պարֆյումերային ծաղկային մրգային բույր ունի, ում ֆիլտրը պաշտպանում է մազերը արևի ճառագայթների բացասական ազդեցությունից, պահպանում է մազերի գույնն ու կառուցվածքը, ուրեմն այստեղ կանխում է ջրազրկումն ու խամրածությունը, որը նույնպես ամառվա շոգին շատ կարևոր է, իսկ բիոմիմետիկ կերատինը խորապես վերականգնում է մազերը, ինտենսիվորեն խոնավեցնում եւ սնուցում է դրանք, էքսպերտ շարք է ստեղծված մազերի արդյունավետ խնամքի համար, այսպիսին է, ահա, որոշակի խնդիրների լուծման համար բրազիլական ժենշենի, արնիկայի, պլանկտոնի եւ ցորենի ծիլերի բնական մզվածքները կենսատեխնոլոգիական համալիրի վրա հիմնված միջոցները ամրացնում են մազերը եւ փոխակերպում դրանք։ Նայեք, ինչքան կարեւոր է։ Բավականին շատ է, 100 մլ է կարող օգտագործել, լինքն էլ տեղադրել եմ նկարագրության բաժնում։ Չմոռանաս բաժանորդագրվել իմ ալիքին, որպեսզի չկորցնես։